Միանշանակ ես կարող եմ ասել, որ ֆեդերացիան այսօր բավականին մեծ գործ է կատարում, քաղաքականը հաղթում էր, ամեն ինչ լավ է, եթե պարտվում էինք, միանգամից բոլորը վատն են, եթե մարզիչները գուշակում են հայկական ֆուտբոլի հոգեբանական բարդույթները եւ նաեւ այդ կողմից են լուծումներ տալի, մեր հավաքականները հիմնականում լավ են խաղում։ Ունենք այդ բազան, որ կարող ենք շատ լավ ֆուտբոլիստներ աճացնենք։ Մեր մոտ ավելի շատ կաղում է այդ թիմային, ոնց ասեմ, այդ անհատ ֆուտբոլիստներին թիմի մեջ ինչ-որ ձևի տեղավորելու այդ ամեն ինչ այդ ուժերը մոտ 20 քանի տարի իշխանության էին ու արդյունքը տեսանք։ Չկա նաև համակարգային կոռուպցիա իմ կարծիքով։ Եթե այդ մարդկային հերոսություններն էլ չլիներ, իմ կարծիքով արդյունքը շատ ավելի վատ կարող էր լինել։ Պարոն Փաչաջյան, հայկական ֆուտբոլը բավականին երկար ժամանակ խորը ճգնաժամի մեջ էր, բայց հիմա նոր մարշի նշանակումից հետո կարծես թե կենթանության նշաններ են երևում։ Հիմա ինձ հետաքրքրեց ձեր կարծիքը որպես պրոֆեսիոնալ ֆուտբոլիստի, Կապարոսի գլխավորությամբ Հայաստանի ազգային հավաքականը ապագա ունի, կարող է լուրջ արդյունքներ արձանագրել։ Կարծում եմ, որ արդեն արդյունք կա, ինչ-որ շրջանի համար դա շատ բավականին լավ է, որտեղ ինքը ընդամենը 1 տարուց մի քիչ ավել է գլխավորում եմ հավաքականը եւ կարողացել է թիմ ստեղծել, կոլեկտիվ կա ու որ թիմը որպես այդպեսին կայացել է կարելի ասել, բայց իհարկե բավականին գործ կա անելու թե ֆուտբոլիստների հետ, թե նոր ինչ-որ սփյուռքից ֆուտբոլիստների ներգրավելու եւ այլն մեծ աշխատանք կա, բայց ես ուզում եմ նշել նաեւ այն խնդիրը, որ մենք հայերս այդպես ենք, ասենց ասեմ, հասկանում, մենք ֆուտբոլի կայացումը կամ ֆուտբոլի լավ ու վատ արդյունքը միայն տեսնում ենք հավաքականով։ Այսինքն ոչ մեկ չի խորանում, թե ինչ աշխատանքներ են տանում, թե մանկապատանեկան ֆուտբոլում, թե կազմակերպչական, տեղ հազար ու մի հարց կա։ Այսինքն լուսագալի այսպես, սովորական երկրպագուի կամ ով որ այդքան էլ մոտ չէ այդ ամեն ինչին, հավաքականը լավ է խաղում, ուրեմն ֆուտբոլը կայացել է։ Եթե վատ է խաղում, վերջ, մենք ֆուտբոլ չունենք, ամբողջը ասենց կատաստրոֆիկ իրավիճակում է։ Դրա համար այդ առումով ուզում եմ նշել, որ ֆեդերացիան այս նոր վերջի 1-1.5 տարվա ընթացքում հսկայական աշխատանքներ է տարել, նախ առաջինը ներսում կազմակերպչական, մանկապատանեկան, մի խոսքով բոլոր այդ ծրագրային լուծումների եւ այլն այդ խնդիրների լուծման շրջանակներում եւ բերել է այնպիսի իրավիճակի, որ այդտեղ համակարգ է աշխատում։ Ու ես որպես պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ ես չեմ կարող ասել կամ չեմ կարող դատել այդ աշխատանքները միայն հավաքականի հաջող ելույթները։ Այսինքն ֆեդերացիան արդարացնում է իրեն։ Միանշանակ ես կարող եմ ասել, որ ֆեդերացիան այսօր բավականին մեծ գործ է կատարում, կատարել է արդեն, բայց դեռ իհարկե մեծ խնդիրներ կան ու ես կխնդրեի, որպեսզի մեր երկրպագուները մեր ընդհանուր ֆուտբոլը չդատեն միայն հավաքականով։ Իհարկե շատ ենք ուրախանում, որ հավաքականը հաղթում է, դա այսպես ասած այսբերգի այն վերևի կետն է, բայց ֆուտբոլը մենակ հավաքականը չէ, որպես այդպեսին։ Մենք հիշում ենք, որ 2000-ականների երկրորդ կեսին Հայաստանի ազգային հավաքականը բավականին տպավորիչ արդյունքներ էր արձանագրում։ Հիշում ենք նաև ձեր խաղը, ես կասեի վառ խաղը նույնիսկ, նաև ձեր գործընկերների խաղը, ինչ եղավ հետո է, ճգնաժամի պատճառը ո՞րն էր, որ երկար ժամանակ մենք ուշքի չենք գալիս, կարելի ասել Վարդան Մինասյանից հետո։ Դե գիտեք ոնց, եթե նայենք սենց շրջափուլերով, ընդհանրապես հայկական ֆուտբոլի, մեր մոտ միշտ եղել են տենց ցայտուն ինչ-որ իրավիճակներ,
1 տարի կամ 1 շրջափուլ շատ զվար հանդիպումներ են եղել, հետո անկում է եղել։ Հենց խնդիրը նրանում էր կայանը, որ մենք համակարգային լուծումներ չունեինք այդ ընթացքում։ Մի բան ստացվում էր, դե ոնց որ ասում եմ, ստացվեց, շատ լավ էր ամեն ինչ, հետո գալիս էր, ասենք, հասարակ մի բան, սերնդափոխության խնդիր կար կամ չգիտեմ, ֆուտբոլիստներ էին գնում գալի կամ մարզիչ էր գնում գալի, մի անգամից այդ ամեն ինչը դառնում էր պրոբլեմատիկ։ Այսինքն մի անգամից անկում էր զգացվում, անհամակարգ, չգիտեմ, ինչ-որ քաոսային վիճակ, մինչև այդ ամեն ինչը նորից իմի էինք բերում, մեկ էլ նորից էր մի հատ այդպեսի անկում։ Կազմակերպչական։ Խնդիրը կազմակերպչական էր, ֆուտբոլը սենց ինչ-որ այնպեսի իրավիճակում էր, որ տրամադրության հարց էր, լավ, այսօր մի քիչ ոնց որ լավ ամեն ինչ, եկեք մի քիչ լավ ֆուտբոլ խաղանք։ Չկար այդ համակարգային տեսլականը, ասենք, չգիտեմ, 5-10 տարվա ու այդ ուղղությամբ անփոփոխ շարժը, ասենց ասեմ, անկախ թե ինչպիսի արդյունք գրանցի հավաքականը, որտեվ այդ ժամանակահատվածում ցավոք սրտի նույն կերպ իմ կարծիքով ֆեդերացիան այդ ձև էր աշխատում։ Եթե հավաքականը հաղթում էր, ամեն ինչ լավ է, եթե պարտվում էինք, միանգամից բոլորը վատն են, ինչ-որ թշնամական վիճակներ էին ստեղծվում ու հենց պարտվում էին, պահանջում էին Ռուբեն Հարապետյանի հրաժարականը, հենց հաղթում էինք, մոռանում էին, որ դե հենց էդի sense վերևից ներքև այդ համակարգը այդ ձևով էր աշխատում, այսինքն ամեն ինչ կառուցված էր հավաքականի շուրջ, եթե հավաքականը լավ էր, այնտեղ դե կապ չունի այլ sense իրավիճակներ, եթե վատ էր, ուրեմն բոլորը վատն են։ Դուք Յան Պորտեֆիլդի ժամանակ խաղացել եք, չէ՞։ Իհարկե։ Հիմա նրա գլխավորած հավաքականն ավելի ուժեղ, թե Կապարոսի հավաքականը։ Ճիշտ ասած նման են այն մասով, որ երկու հավաքականներ ունեն արդեն ձեռագիր, ասենց ասեմ։ Ուղղակի Պորտեֆիլդի ժամանակ մի քիչ այլ էր խնդիրը, որովհետև այդ հավաքականը նոր ինչ-որ հենքի վրա էր դրվում, ֆուտբոլիստներն էլ տարբեր սերունդների էին, տարբերությունները շատ էին ու Պորտեֆիլդի գալով ինքը մի այլ կարգի էներգիա բերեց, տակտիկական ինչ-որ լուծումներ բերեց, որը մեզ այդ պահին, այդ սերունդին, այդ ֆուտբոլիստներին հավաքված համապատասխանում էր, իսկ այսօրվա իրավիճակը, որ նայում ենք, սերունդը համարյա թե նույն տարիքի այդպես շատ տարբերություններ չկա, բացառությամբ 2-3 ֆուտբոլիստների, ու այդ առումով ինչ-որտեղ ավելի հեշտ է աշխատել։ Հետո ոճային տարբերություններ կան իհարկե, նաև մարզիչի, չգիտեմ, ոճն է կարևոր, թե ինքը ինչ լուծումներ է, բայց հիմնականում, ասենց ասեմ, եթե մարզիչները գուշակում են հայկական ֆուտբոլի հոգեբանական բարդույթները եւ նաեւ այդ կողմից են լուծումներ տալի, մեր հավաքականները հիմնականում լավ են խաղում, վատ չեն խաղում, վատ արդյունք չեն գրանցում։ Չնայած դուք մի փոքր արդեն խոսեցիք մանկապատանեկան ֆուտբոլի մասին, բայց դրա հետ կապված էլ առանձին հարց ունեմ։ Հիմա կարելի ասել ֆուտբոլը ձեր ընտանիքի համար ընտանեկան սպորտ է, գիտեմ, որ ձեր հորեղբայրը Պավել Փաչաջյանը եղել է մարզիչ, նրա ձեռքի տակով բավականին շատ տաղանդավոր երիտասարդներ են անցել ֆուտբոլիստ դարձել։ Հիմա այս համատեքստում ուզում հարցնեմ, մենք դպրոց ունենք, որտեղ տաղանդավոր երիտասարդներին բացահայտում են եւ դեպի սպորտային ապագային ուղղում, թե երիտասարդները առավելապես դատապարտված են ու բախտի բերումով են դառնում ֆուտբոլիստ կամ չէ։ Ճիշտ նշեցիք, որ աղբարս երկար տարիներ մարզչական գործունեություն էր ծավալում ու իր ամենավարսանը Էդգար Մանուչարյանն է եղել։ Այդ առումով կարող եմ ասել, բան չի փոխվել, բոլոր ակումբները համարյա թե ունեն իրենց մանկապատանեկան թիմերը ու այդ թիմերից կախված թե դու ինչ ներդրում ես անում այդ երեխաների կրթության, չգիտեմ, ֆուտբոլային կրթության, այդ ամեն ինչի մեջ մենք ունենում ենք բավականին տաղանդավոր կադրեր, ասենց ասեմ։ Ես տարբեր երկրներում եմ խաղացել, մեր երեխաները, մեր երիտասարդները բավականին տաղանդավոր են։
ունենք այդ բազան, որ կարող ենք շատ լավ ֆուտբոլիստներ աճացնենք։ Ստեղ ուղղակի էլի խնդիրը գալիս է համակարգային, որ ենք շարժվում, մարզիչների խնդիր կա, այդ մարզիչների տեսլականի խնդիր կա, թե այդ մարզիչները ինչ ծրագրով են աշխատում, ինչ ենք վերջապես մենք ուզում սարքենք այդ երեխաներից, ասենց ասեմ, կոպիտահանջում, բայց այդ մատերիալից մենք ինչ ենք ուզում վերջավորությունը ուր կտանի մեզ, բայց այն որ մեր երեխաները տաղանդավոր են ու ունենք բավականին մեծ ռեսուրս այս փոքր հանրապետության շրջանակներում, դա միանշանակ է։ Համակարգային խնդիրը շարունակում է մնալ, հա, ոնց ասած։ Իմ կարծիքով ֆեդերացիան այդ հարցը կամաց լուծում է, որտեվ օրինակ այդ իսպանական մոդելը, որ հիմա մեր մոտ գործում է, իրանք տենց առանձին ծրագրեր ունեն, որ ասենք եթե ակումբը ցանկանում է այդ ծրագրով աշխատել, իրանք կարող են այդ ամեն ինչը վերցնեն ֆեդերացիայից, ֆեդերացիան տրամադրի այդ ամեն ինչի լուծումները, այդտեղ շատ տենց մանրուքներ կան, մարզչի աշխատանքը, պրոցեսները, թե ոնց պետք է գնանք, ֆեդերացիան այդ ամեն ինչը ինչքան գիտեմ տրամադրում է ու առաջի փորձին ինչքան գիտեմ Շիրակի հետ է եղել։ Ակումբները կարող են դրանից օգտվել։ Այդ իսպանական ոճի մասին խոսեցիք, հիմա դա ճիշտ է այդ մոտեցումը, որտեղ շատ քննադատներ ասում են, որ ընդհակառակը մենք պետք է իտալական կատենաչոյի ոճով խաղանք։ Դե գիտեք ոնց ֆուտբոլում միանշանակ տենց վիճակ չկա։ Իսպանական մոդելը ինչի է իմ կարծիքով ավելի մոտ մեզ, որովհետև մեր ֆուտբոլիստների գերակշռող մասը մենք բոլորս ավելի տեխնիկապես ասենց գեղեցիկ ֆուտբոլ ենք դավանում, չենք սիրում այդ պայքարից, ասենց ասեմ, պայքարը մեր մոտ ավելի շատ կողմ այդ ֆիզիկական է նկատում, մեր ավելի այտենց էսթետիկ sense ինչ-որ բաների վրա հիմնված մեր ոճը ես կասեի, որովհետև եթե նայում ես անհատապես ֆուտբոլիստներին, բավականին տեխնիկապես զարգացած ֆուտբոլիստներ են։ Մեր մոտ ավելի շատ կաղում է այդ թիմային, ոնց ասեմ, այդ անհատ ֆուտբոլիստներին թիմի մեջ ինչ-որ ձևի տեղավորելու, այդ ամեն ինչ այդ համակարգը ավելի շատ էտա ու հոգեբանական, թե մենք այդ ֆուտբոլիստներին ոնց ենք տրամադրում։ Իսկ խաղաոճային իմ կարծիքով նման ենք մենք իսպանական այդ ոճին, իմ կարծիքով մոտիկ ենք դրան։ Դե դուք հատկապես եք սիրեք այդ ոճը, որտեղ հարցակման գծում եք խաղացել։ Միանշանակ։ Մի այսպեսի հարց տամ, եթե վերցնենք վերջին 30 տարվա մեր ամենալավ 3 ֆուտբոլիստները ովքեր են եղել։ Ձեր կարծիքով։ Դե միանշանակ կնշեմ Հենոյին Մխիթարյան, Էդգարին Մանուչարյան, որ ասենք բացառիկ տաղանդ էր, ցավոք սրտի եղան կարիերայում, ասենց ասեմ, որոշիչ դրվագներ, որ ինքը շատ ավելի մեծ ակումբներում կարող էր խաղալ։ Նու չեմ եզրափակվի, ես իմ խաղացած փորձի վրա կարող եմ ասել, ես Սարգիս Հովսեփյանի հետ եմ խաղացել, Ռոման Բերեզովսկու հետ եմ խաղացել, Ռոբերտ Արզումանյանի հետ եմ խաղացել, այնպես որ շատ ենք ֆուտբոլը, չէ՞ Ռոբերտ։ Հա, բոլորը ցավոք սրտի ինչ-որտեղ ժամանակից շուտ են հեռացել ֆուտբոլից, բայց նու ասենք շատ լավ ֆուտբոլիստներ ունեցել ենք այս ընթացքում, այնպես որ այդ ձևի մոտավորապես ցուցակ կունենայի մոտ։ Հիմա աշխարհում ընդունված է, որ բոլոր հայտնի ֆուտբոլիստները իրենց համար ընտրյալների հավաքական են կազմում։ Հիմա կարող եք 11 հոգու նշել ձեր հավաքական հայ ֆուտբոլիստներից։ Հայ ֆուտբոլիստներից դարպասապա, պաշտպաններ, դե բոլոր ժամանակների շատ դժվար է ընտրություն կատարել, որովհետև դիրքեր կան 2, 3, 4 լավ ֆուտբոլիստներ կարող եմ նշել։ Լավ, եթե սկսենք Բայստայնն է կարող։ Հա, դե երևի թե Բերեզովսկուն միանշանակ որպես դարպասապա տեսնեի, ահա։ Աչից ինչպես նշեցի, աշպաշպան Սարգիս Հովսեփյան, իմ համար ցավոք սրտի չհասցրեցի երկար խաղալ Հարություն Վարդանյանի հետ որպես պաշտպան, որտեղ իր խաղերը ավելի շատ ստադիոնից եմ նայել, բացարձակ միանշանակ իրանք տեսնեի այդ դիրքում, մյուս պաշտպանը Ռոբերտ Արզումանյանին տեսնեի կենտրոնում, 2 կենտրոնական պաշտպաններ։ Ձախ պաշտպանի հարցը խնդրահարույց է, ինչ-որ շատ կային ձախ պաշտպաններ։ Դժվարանում եմ հիշել։ Երևի Ալեքսանդր
Տատևոսյանին կտեսնեմ, չնայած ինքը այդպես ծաղ պաշտպան չէր, այն ժամանակ ինքը էլի կենտրոնից էր խաղում, բայց շատ խելացի գրագետ ֆուտբոլիստ էր, իմ համար ինքն այդպես հիշվում։ Մեկ էլ իհարկե Եղիշե Մելիքյանին նույնպես այդ դիրքում կտեսնեի, հա, ծաղ պաշտպանի։ Իսկ կենտրոնում մենակ Ռոբերտ Արզումանյանին ասացիք։ Չէ, Արծուն Վարդանյան երկուսին իրար հետ միասին ոնց որ երկու կենտրոնական պաշտպաններ Եկանք հենակետայինների։ Հենակետայինները էլի իմ խաղացած ոնց որ ֆուտբոլիստներից կարող եմ ընտրել, միանշանակ Կարլեն Մկրտչյանին կասեի։ Մյուս հենակետային Արթուր Ոսկանյան։ Էլի Ռոմիկ Խաչատրյան կարող եմ ասել, որտեղ այն ժամանակ այդ զույգն էլ էր բավականին հաջող խաղում, այնպես որ դժվար էլի ընտրությունն է։ Պլեյմեյքերով այլներով։ Հենոին կտայի միանշանակ։ Պլեյմեյքեր որպես Հենոին կտայի։ Քարամյանին երևի Ծախից, որ Արտավազդ Արծումներ ես իրանց դժվար է զվարբերում։ Հավաքել եք իրանց։ Հա, ոնց, հավաքականում։ Արման ու Արտավազդ իշքան հիշում եմ։ Հա, մեր մանկության ֆուտբոլիստներն են։ Մի խոսքով մեկը որ կլինի։ Նրանք ձախ կիսապաշտպան։ Ձախ կիսապաշտպան։ Հարցակող դե Յուրան Մովսիսյան։ Յուրան։ Աչցել Արթուր Պետրոսյան։ Արթուր Պետրոսյան։ Ես էլ փոխարինող։ Այսինքն ստացվեց ինչ կառուցվածք 3-3-4։ Չէ, շուտ 4-2-3-1 մոտավորապես sense system-ով։ Հիմա ակումբային ֆուտբոլից եմ ուզում հարց տալ։ Ինչու է համակարգը չի զարգանում մեր մոտ։ Ինչի մենք ուժեղ ակումբներ չունենք։ Գիտեք, ակումբները իմ կարծիքով էլի այդ անկայունությունից տուժում են։ Երբ որ մի ակումբ երկար ժամանակ գործունեություն է ծավալում ու կայուն գործունեություն, էլի, այդ առումով այդ ակումբները ավելի հաջողակ են։ Իսկ մեր մոտ, քանի որ համակարգը շատ անկայուն է, ու ասենք բանով ֆինանսապես էլ որ նայենք, հիմնական ակումբների խնդիրը այդ ֆինանսներն են իմ կարծիքով։ Երբ որ ակումբը 1 կամ 2 տարվա ծրագրով է ներս մտնում, իմ կարծիքով այդ ակումբը երկար կյանք չի կարող ունենալ, մանավանդ Հայաստանում, որը որ չունի այդ ռեսուրսը, ասենք գովազդային հովանավորների եւ այլն կամ հեռուստատեսության այդ եկամուտներից եւ այլն, այդ ակումբը շատ արագ մարում է իր պոտենցիալը։ Բայց կարող եմ նշել այս վերջին տարիներին, օրինակ նույն Արարատ Արմենիայի օրինակը, որը որ մրցակցություն է բերել հայկական ակումբ, ճիշտ է, բավականին թանկ հաճույք է այդպիսի ակումբ պահելը, որովհետև տեսնում եք բոլորը լեգիոներ ու շատ դժվար է այդ տիպի ակումբի հետ մրցակցել, ասենք, ֆինանսական բոլորը լեգիոներ են։ Դե ես մի կողմից քննադատում եմ այդ process-ը, բայց մյուս կողմից հասկանում եմ ակումբի տրամաբանությունը։ Հիմա դե ասենք այդ ակումբը ուզում է Չեմպիոններ լիգայում հաջողություն հասնել։ Այդ հաջողության համար իրան, ասենք, որակյալ ու շատ ֆուտբոլիստներ են պետք։ Իսկ մեր հայկական այսօրվա իրավիճակում կարող ես 1-2-3 ֆուտբոլիստի գտնել այդպիսին։ Հետո շատ բարդ է լինում։ Այսինքն եթե դու քո զվերևի կետը բավականին բարձրացնում ես, դրան համապատասխանող պետք է ինչ-որ մի քանի ֆուտբոլիստ ունենաս։ Իսկ այսօր ցավոք հայկական ֆուտբոլը այդ կարգի մասսայական չի, որ ունենաս, չգիտեմ, 10 կամ 15 հայ ֆուտբոլիստ քո ակումբում, այդ ակումբում։ Հա, միջին ակումբներում կան 7, 8, 10, 15 որոնք որ որակյալ են, բայց եթե մենք խոսում ենք Չեմպիոնների լիգայում մի քանի փուլ անցնելու կամ Եվրոպա լիգայի խմբային փուլ մտնելու մասին, այդ ժամանակ այդ բացերը երևում են։ Ու այդ բացը լրացնելու համար, մանավանդ եթե ակումբը ֆինանսապես այդքան խնդիրներ չունի, լավ զարգացած է, ստիպված գնում են այդ քայլերի։
Իսկ մյուս խնդիրը, որը նույն այդ ակումբը առաջ է բերում, այդտեղ արդեն պետքա շատ ավելի քիչ քննադատաբար մոտենալ այդ հարցին, որովհետև ակումբներ կան, զուտ իրանց քաղաքականությունը կառուցում են լեգիոներ բերեն, ստեղ մի քիչ խաղացնեն ու ծախեն։ Այդտեղ արդեն խնդիր տեսնում են, որովհետև այդ գումարը, որ իրանք ծախսում են, կարող են նույն հայ ֆուտբոլիստների զարգացման վրա ծախսեն ու ստանան, եթե ոչ ավել, գոնե նույն, ասենք, արդյունքը։ Օրինակ ինչ էին անում, ակումբներ կային, բոլորը լեգիոներ էին, բոլորը մի տարվա կյանք ունեին այդ լեգիոներները։ Գալիս էին ստեղ, արագ ինչ-որ տենց իրավիճակներ խաղում էին, անունը դնում են մենք դե Բարսագույն խմբում խաղացել ենք եւ բախտներն էլ բերում էր մի հատ ինչ-որ Եվրոպա լիգային մտնում մի տուր կամ 1 փուլ, 2 փուլ խաղում էին, այդ ոչ այսքան որակյալ ֆուտբոլիստների CV-ում էտի գրվում էր, իրանց գինը բարձրանում էր, հետո իրանց ծախում էին կամ գործակալների միջոցով ինչ-որ գործարքներ էին անում ու այդ ձևի ինչ-որ տենց գումարներ էին վաստակում, բայց այդ պրակտիկան մեր հայ ֆուտբոլիստների, ասենց ասեմ, ապագային քարակցում։ Դուք 37 տարեկան եք իմացա ու մինչև հիմա խաղում եք, բայց երևի թե կանխատեսել է, որ կարիերայի ավարտը մոտ է։ Հիմա աշխարհում շատ հայտնի ֆուտբոլիստներ կարիերան ավարտելուց հետո կամ սպորտային մեկնաբան են դառնում կամ մարզիչ։ Հիմա դուք այդպիսի պլաններ ունեք։ Սպորտային մեկնաբան չեմ մտածել, բայց մարզչական գործունեություն ծավալելու հետ կապված մտքեր կան, այսինքն եղել է արդեն փորձ, մի երկու անգամ փորձել եմ իմ ուժերը մեր ակումբում ես որ խաղում եմ, տեղի մանկապատանեկան թիմերում մի քանի ամիս աշխատել եմ, բավականին հետաքրքիր աշխատանք է ինքը, բայց ես կցանկանայի մի քիչ ավելի պրոֆեսիոնալ, ասենց ասեմ, թիմերի հետ աշխատել, որպեսզի այն մտքերը, որ ունեմ, կարողանայի արդեն իրագործել, որտեղ երիտասարդների հետ երբ որ աշխատում ես, ինքը մի քիչ ավելի պետք է կրթես, ինչ-որ տեխնիկական բաներ ցույց տաս, որ այդ երիտասարդները աճեն քո մոտ։ Այդտեղ արդեն պատրաստի ֆուտբոլիստի հետ չես առնչվում ես էլի կոպիտ ասած այդ մատերիալի հետ, թե դու իրանցից ինչ ես ուզում ստանաս։ Այդ առումով ես կնախընտրեի օրինակ մի անգամից, ասենք, աշխատեի պրոֆեսիոնալ թիմերում, թեկուզ ոչ գլխավոր մարզիչ, բայց փորձ ունենայի պրոֆեսիոնալ թիմերի հետ աշխատելուց ու այդ process-ը տեսնենք, ընթացքում է ուսումնական ինչ-որ մի օր կարող ենք տեսնել մարզիչ։ Հա, չեմ բացառում, որովհետև հետաքրքրություն կա ու իմ գործի, ասենց ասեմ, շարունակությունն է ու հնարավոր է որ մի օր նման իրավիճակ ստեղծվի տեսնենք։ Եթե դեմ չեք ֆուտբոլից արագ անցում կատարենք դեպի քաղաքականություն, դուք այն քիչ ֆուտբոլիստներից եք եւ կարող եմ նույնիսկ ասել միակը, ուրիշ ֆուտբոլիստ չեմ հիշում որ սկան ակտիվ, խոսի, գրի։ Հիմա ինձ հետաքրքիր է ինչն է ձեզ մղում դեպի քաղաքականություն։ Հետաքրքիր է ձեզ կամ անդադ դիրքորոշում եք հայտնում, տեսակետ եք հայտնում, հետաքրքիր է ինչն է ֆուտբոլիստին մղում քաղաքականություն։ Դե այդտեղ մասնագիտությունը երկրորդական է, ասենք նույն կերպ ես կարող եմ հակադարձել ինչն է, ասենք ինժեներին մղում ինչ-որ դիրքորոշում հայտնելու կամ որևիցե այլ մասնագետի եւ այլն։ Ես քաղաքական այդպես ոչ թե դիրքորոշում, այլ ընդհանուր, ասենք, իմ երկրի հետ կապված ինչ-որ իրավիճակների մասին կարող եմ խոսել, որտեղ ես քաղաքականությամբ չեմ զբաղվում անձամբ։ Բայց որպես քաղաքացի, քաղաքացիական դիրքորոշում։ Իմ քաղաքացիական դիրքորոշումը կարող եմ հայտնել այս կամ այն իրադարձության մասին դրական գնահատեմ իմ վերլուծությունների կամ իմ հասկացության շրջանակներում։ Դա է, ինձ հետաքրքիր է թե մարդիկ, ասենք, ինչպես են դրան արձագանքում, ինչ խնդիրներ կան կամ չգիտեմ, այդ միջավայրում շատ հետաքրքիր մտքեր են ծնվում, շատ հետաքրքիր մարդկանց ես նաև ծանոթանում, այնպես որ ես առանց, ասենց ասեմ, ամբիցիաների կամ ինչ-որ մղումների եմ էդի անում, իմ համար ուղղակի իմ կարծիքն է, ես այս կամ այն իրադարձության մասին կարծիք ունեմ, կարծիքա ձևավորվել ու ես կարևոր է հայտնել ձեզ համար։ Գտնում եմ, որ ոչ թե որ մեկի համար դա անեմ, այլ ուղղակի իմ համար, ասենց ասեմ, որ ես ունեմ այդ կարծիքը։ Իսկ քաղաքական նախընտրություններ ունեք։ Չեմ ասի, որ այս բանը տենց ինչ-որ
գիծ կա, որին տենց ես կհետևեմ կամ հետևում եմ, իմը ընդհանուր sense իրավիճակների մասին է, քաղաքական որևիցե ուժի չեք համակրում։ Չէ, ինձի կոնկրետ այս պահին ես չունեմ տենց ինչ-որ մեկին, որ կարող եմ ասել, այ ինքը ամեն ինչ լավ է, իր կողմնակիցն եմ, ասենց ասեմ։ Իսկ հիմա քաղաքացու տեսանկյունից Հայաստանում քաղաքական ճգնաժամ տեսնում եք, այս իշխանությունները դեռ կարծիքով պետք է հեռանան, թե պետք է մնան։ Ոնց եք նայում այս հարցերը։ Դե գիտեք ոնց հեռանալու մասին երևի շատ է խոսվել, բայց հեռանան հետո։ Խնդրեմ, այդ հարցը։ Դե օրինակ ես որ ինձ մնա, այս պահին չկա տենց ալտերնատիվ, ասենց ասեմ, կոպիտ ասած։ Այն ուժերը, որոնք որ հավակնում են, ինչ-որ ակտիվություն են ցուցաբերում, այդ ուժերը մոտ 20 քանի տարի իշխանության էին ու արդյունքը տեսանք, եղավ հեղափոխություն։ Եթե այդ ուժերը իրոք համապատասխանում էին այն կրիտերիաներին, այն պահանջներին, որը մեր ժողովուրդը ընդհանուր ուներ, իմ կարծիքով այդ հեղափոխությունը չէր լինի, իրանք շարունակեին իրանց գործունեությունը։ Բայց իմ կարծիքով, եթե պետքա հեղափոխություն լինի, նոր ինչ-որ իրավիճակ լինի, հետո այդ նոր իրավիճակը էլի փոխվի այն հնին, այդտեղ արդեն հարցեր են առաջանում։ Դեմ եք, որ այդ հին քաղաքական նախկին իշխանությունները վերադառնան։ Գիտեք, ոչ թե դեմ եմ, այլ ես դա չեմ համարում պրոդուկտիվ ինչ-որ իրավիճակ, որովհետև ասենք հիմա եթե ես մի բան վերցնեմ, փչացնեմ, անընդհատ փչացնեմ, դուք կգաք ինձ մոտ ասեք այդ մի բանը մի հատ ռելի սարքի։ Արդյունքը պարզ չի։ Ինչն է փչացրել։ Դե ամեն ինչը։ Բանակը։ Ամեն ինչ, ինչի հետ կապված մենք ցանկացած process-ում նայենք, նորմալ չի աշխատել։ Իսկ նոր իշխանությանը հաջողվել է փչացրածը վերականգնել, վերակառուցել։ Որոշ չափով իմ կարծիքով ինչ-որ քայլեր արվել են, ես չեմ կարող բացառել, որ այտենց նույն ձևի շարունակվել է։ Որոշ չափով իհարկե չի հաջողվել ու դրա արդյունքները տեսնում ենք, որ մարդիկ դժգոհ են անկախ այդ քաղաքական, ասենց ասեմ, մղումներից եւ այլն եւ այլն։ Մի քանի ձեռքբերումներ ասել, որ ըստ ձեզ դա կարևոր է մեր երկրի համար։ Ճիշտ ասած, հիմա դժվար է այն առումով, որ ես դրսում եմ եղել ու անձամբ, ասենք, չեմ զգացել այդ ներսի անցուդարձը, բայց էլի մակերեսորեն, օրինակ, իմ կարծիքով կոռուպցիայի հետ կապված առաջխաղացում կա միանշանակ կարող եմ ասել, որ այդ հարցում այն նույնը չի ինչ որ ժամանակին, ես ոչ թե խոսում եմ կարող է էլի դրվագներ լինեն, չգիտեմ, անհատական, ասենք, ինչ-որ իրավիճակներ ստեղծվեն, դա դե իմ կարծիքով շատ երկրներում կա։ Կոռուպցիայի դեմ պայքարը դες գոհացնում է։ Բայց չկա նաև համակարգային կոռուպցիա իմ կարծիքով, ասենք, չկա, ես տենց տպավորություն ունեմ, որ չկա տենց համակարգային կոռուպցիա, որ ասենք, չգիտեմ, նախարարի մակարդակում ինչ-որ մեկը կոռուպցիա է կամ եթե մեկը տենց փորձ անում, ոնց տեսնում եմ դրա դեմը առնում են, որովհետև եղան դեպքեր, երբ հենց իրենց թիմից մարդիկ նման փորձ էին արել ու կալանավորվել են, եթե չեմ սխալվում։ Առաջինը կոռուպցիա, կոռուպցիայի դեմ պայքարը, երկրորդը։ Երկրորդը։ Նույն ասենք, օրինակ, էլի sense մակերեսորեն որ նայում եմ, չնայած Դա հիմա մի քիչ ավելի ցայտուն չի երևում, դրա հետևանքով կարող եմ ասեմ, sense նույն ճանապարհաշինությունը բավականին զարգացավ, բայց դա բերեց նաև իմ կարծիքով туриզմի զարգացումը, բայց ցավոք սրտի անցած տարվա այդ կոവിഡ്ից սկսած այդ ամեն ինչը sense մարել է, մի տեսակ չի երևում այդ աշխատանքները, որը որ տարվում են։ Այդ կողմի վրա կարող եմ ինչ-որ հաջողություններ նշել։ Ճանապարհաշինություն։ Հա, այդ կողմի վրա կարող եմ նշել, որտեվ, ասենք, եղել են դրվագներ, որ տեսել եմ էլի նույն Facebook-ով, ճանապարհներ են կառուցվել, ասենք, երբեք տեղ ճանապարհ չի եղել կամ չգիտեմ, վերջի անգամ 40 տարի առաջ են ասֆալտ տեսել այդ մասերում, դա էլ է ուրախալի։ Կա էլի ձեռքբերում։ Ձեռքբերումներ Էլի մարդկանց արձագանքից կարող եմ վերլուծել, որ ինչ-որ տեղ մարդիկ գոհ են, օրինակ, այս COVID-ի հետ կապված, ես գործընկերներ ունեմ,
ովքեր մեծ, ասենք, բիզնեսներ ունեն, վարկերի հետ կապված խնդիրներ ունեին, այս COVID-ի հետ կապված, ու պետությունը իրանց օգնել է։ Ես դրվագ գիտեմ, որ մինչև 4 միլիոն դրամ տոկոսադրույք է մարում պետությունը, սուբսիդավորում են, թե ինչ են անում, ես նման դրվագ գիտեմ, որ պետությունը օգնում է, որպեսզի այդ բիզնեսմենը պրոբլեմներ չունենա, ասենք, այդ վարկը մարելու հետ կապված։ Նման դրվագները գիտեմ։ Ավելի խորացված այդ ամեն ինչը իմանալու համար պետք է մի քիչ ժամանակ անցնի, որպեսզի թե դրական, թե բացասական կարծիքները կամ դու ինքդ ակնհայտ ձախողումներ կան։ Ակնհայտ ձախում իմ կարծիքով իհարկե կան, նախ իմ կարծիքով դատական համակարգի հետ վիճակը, որ իմ կարծիքով մինչև հիմա չի ստացվում կամ չի ստացվել կամ ոնց որ թե չի էլ ստացվելու։ Հա, որտեվ էլի մարդկանց արձագանքից ելնելով ոչ մի վստահություն չկա այդ համակարգի։ Ես մասնագետ չեմ, չգիտեմ որն է ներքին այդ օրենքով որ գալիս է, որն է խնդիրը, որ դա չի լուծվում կամ այսքան ձգձգվել է այսքան տարի, բայց նայում ես, տեսնես, որ մարդիկ դժգոհ են, վստահություն չկա, ասում են դե ոնց կար, տենց մնացել է։ Այդ համակարգում խնդիրներ կան։ Իհարկե ձախողում էր նաև մեր պատերազմական իրավիճակը միանշանակ էդի Ձեր կարծիքով ինչու տենց եղավ։ Ես ցած ասեմ։ Դե միանշանակ իշխանությունը օրվա իշխանություն է, բայց եթե պատճառը հետևանքային են գալիս, դա երկար ձգվող, ասենց ասեմ, process է, այնց չի էլի, որ ասենց միանգամից ես իմ Facebook-ան էջում եմ գրել, մենք բոլորս մեղավոր ենք այդ իրավիճակի համար, որովհետև ամեն մեկը իր չափով, իմ կարծիքով ինչ որ միտեղ մի բան այն չի արել, որ եկել հասել է այդ 27-30 տարվա այդ process-ը։ Ինչ եք սխալ արել։ Ձեր պատասխանատվությունը կամ մեղավորությունը որտեղ եք տեսնում։ Դե օրինակ ասենք, եթե sense վերցնենք ավելի ոնց ասեմ, երևի միտված չեմ եղել, ես ինձ վրա եմ վերցնում, որ չգիտեմ, ինչ-որ հարցերով ավելի շատ օգնեմ, ավելի եթե միտեղ պետք է ավելի շատ քննադատեմ, ավելի շատ քննադատեմ, եթե միտեղ պետք է ավելի հարկ մուծեմ այդ process-ներում ավելի ակտիվ լինեմ, որտեղ պետք է ավելի պատասխանատու լինեմ մարդկանց հետ, չգիտեմ, մարդկանց մղեմ լավ գործերի այդ կարծում որ մեղավորությունը մեր վրա կամ ձեր վրա կամ ամեն մեկը եթե իրեն սկսի մեղադրել, գլխավոր մեղավորի վրայից սլակները թեքում ենք։ Դա չեմ ուզում ես ասել այն առումով, որ մենք որպես հավաքական, ասենց ասեմ, որպես ժողովուրդ պատմության վրա նայենք, մենք միշտ գալիս ենք նույն հանգրվանի, անկախ նրանից թե process-ները ոնց են, ես ընդհանրապես եմ ասում, թե ոնց են գնում, մենք մեկ էլ հայտնվում ենք մի իրավիճակում, որ վայ, ես ոնց եղավ, սենց եղավ։ Բայց իհարկե կան պատասխանատվության աստիճաններ։ Ես ու դուք չեն կարող նույն ձևի մեղավոր կամ պատասխանատու լինել, ինչ որ ասենք, չգիտեմ, վարչապետը կամ նախագահը կամ այն պաշտոնյաները, որոնք որ պատասխանատու են այդ ամեն ինչի համար։ Ես ուղղակի ուզում եմ ասել, ամեն մեկը իր չափով ինչ որ ձև, ինչ որ մի բան երևի թե այս ընթացքում սխալ է արել։ Դուք պատերազմի ժամանակ հաղթելու ենք hashtag-ը օգտագործել եք, չէ՞։ Կարծում եմ։ Օրինակ որ դուք ինքներդ ձեր համար որ ասում եք հաղթելու ենք, ինչ նկատի ունեիք։ Ձեր պատկերացրած հաղթանակը ո՞րն էր։ Իմ պատկերացրած հաղթանակը պատերազմի կանգնեցնումն էր այն իրավիճակում, որ հակառակորդը հասկանար, որ այդ պատերազմը իր համար ուղղակի անիմաստ է։ Ես տենց էի հասկանում, որ կլինի մի հատ տենց իրավիճակ, ոնց եղավ մեր հետ, որ զգացինք, որ դե всё, վերջն է արդեն անհնար է շարունակել։ Ստատուս քվոյի վերականգնումը, պահպանումը։ Եթե խոսում ենք քաղաքական ինչ-որ լուծումների հետ կապված, նո ասենք դա իդեալական կլիներ, ասենց ասեմ, այս իրավիճակում։ Եթե իրանք հարձակվեին ու մեր պաշտպանությունը այնպեսի եզոր լիներ, որ զգային, որ առաջ գալու հնարավորություն չունեն ուղղակի։ Կամ եթե եկել են մի քիչ առաջ,
Արդեն հիմա պետք է հետ գնան ու կարող հնարավոր է եւ նաեւ այնտեղ ավելի կորուստներ ունենան։ Իմ կարծիքով դա լինելու է իմ մտածած հաղթանակը, ասենց ասեմ։ Իսկ պատերազմի կանգնեցումն ու խաղաղությունը հաղթանակը դիտարկվել ձեզ համար, եթե 7 շրջանները հանձնվեին առանց Հադրութի եւ Շուշիի եւ Դե եթե մենք այս տեսանկյունից ենք, այս իրավիճակից ենք նայում, թե մենք ինչի եկանք, ինչ հանգրվան եղավ, իհարկե, ասենք մենք եկանք նույն բանին, բայց ավելի մեծ կորուստներով ու ամենակարևորը այդքան զոհ տվեցինք։ Եթե սենց ենք դիտարկում, ուրեմն միանշանակ։ Եթե ֆուտբոլային լեզվով ասենք, կարող ենք պնդել, որ մեր պաշտպանությունը ուղղակի փլվեց, մենք կենտրոնական պաշտպաններ չունենք, հերնակետայիններ չունենք այս պատերազմում։ Կարող ենք դες համեմատել։ Դե եթե նայում ենք, վերլուծում ենք, թե ինչպես է գնացել այդ պատերազմը, ինչպիսի արձագանքներ են եղել, նույն ասենք Գենշտաբի պետի 4-րդ օրվա երևի զեկույցը, երբ որ եղել է ու առաջարկություն է եղել կանգնեցնել այդ պատերազմը, նշանակում է, որ պաշտպանություն որպես այդպեսին բացակայել, ասենց ասեմ։ Մեր, չգիտեմ, պատերազմական ինչ-որ լոկալ հաջողությունները զուտ իմ կարծիքով եղել են մարդկային, ասենց ասեմ, հերոսությունների շնորհիվ։ Ու եթե այդ մարդկային հերոսություններն էլ չլիներ, իմ կարծիքով արդյունքը շատ ավելի վատ կարող էր լինել։ Շատ ավելի վատ։ Այս ծանր պարտությունից հետո Հայաստանը ապագա ունի։ Մենք կարող ենք վերականգնվել։ Եթե նայենք ընդհանրապես համաշխարհային պատմության մեջ երկրները որտեղից են ինչ դարձել, ես կարծում եմ միանշանակ, բայց այդ պարտության դառը փորձը պետքա ինչ-որ ընդհանուր հաղթանակի մղում լինի, մեր համար մոտիվացիա լինի, որ այդ սխալները, որ մենք անում ենք, արել ենք, չկրկնենք, որպեսզի չգանք էլի նույն հանգրվանին, 30 տարի, 40 տարի ինչ-որ զարգացում ունենանք, հետո կներեք արտահայտությանս համար մեր վրով անցնեն, հետո մի հատ էլ տենց անցնեն, հետո տեսնում ես արդեն всё վերջել, ոչ պետություն կա, ոչ ժողովուրդն է մնացել այդտեղ եւ այլն։ Իսկ ընդհանուր որ նայում ես շատ ավելի կատաստրոֆիկ վիճակներում հայտնված երկրները հիմա բացարձակ առաջատարներ են։ Թեկուզ Գերմանիայի փորձը նայեք, Ճապոնիայի փորձը նայեք, նույն Վիետնամի փորձը նայեք, ու այդպես շարունակ։ Շատ ավելի ահավոր վիճակում են եղել։ Ճապոնիան այս վերջերս հաղորդում էին նայում, ասենք այդ երկիրը ուղղակի, չգիտեմ, ամբողջությամբ վերացրել են, կամ նույն Գերմանիան, ասենք, ինչի տակ է մնացել ու ինչից ինչ է դարձել, ասենք մարդիկ երևի վերլուծել են, որ մի բան ինչ-որտեղ սխալ են արել ու այդ սխալները ուղղելով գնացել են առաջ, հիմա top 5 երկրների, top 10 երկրների շարքերում են, թե էկոնոմիկայի առումով, թե ժողովրդագրական եւ այլն։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։